Bari ses. Ողջույն Գեորգի ջան, շնորհակալություն, որ միացել եք։ Միանգամից անցնենք հարցերին։ Լյուբան խնդրում է ժողովրդին շատ պարզ բացատրեք օտարերկրյա գործակալների մասին օրենքի էությունը։ Համեցեք։ Այո, ուրեմն այս օրենքը, որը ներկայացված է Վրաստանում եւ արդեն ուժի մեջ է մտել օգոստոսի 1-ից, մի քանի կարևոր փոփոխություն է կիրառում վրացական օրենսդրությունում։ Առաջինը այն է, որ հասարակական եւ ԶԼՄ կառույցները, եւ այստեղ շատ կարեւոր է, որ սա վերաբերվում է ոչ միայն հասարակական կառույցներին, այլ նաեւ ԶԼՄ-ներին, եւ դա առանձին ավելացրեցին արդեն գործընթացի ներսում, այդ ուրեմն գործընթացում բոլոր այդ կազմակերպությունները, ով ստանում է ֆինանսական իր բյուջեն 20%-ից ավելը օտար աղբյուրներից Վրաստանի պետությունից դուրս, այդ բոլոր կազմակերպությունները պետք է գրանցվեն նոր ստեղծված ռեյեստրում եւ անվանվեն օտար ազդեցության ներկայացուցիչ, ինչը նախկին տարբերակում, որը 1 տարի շուտ էին ներկայացրել իրանք, ուրեմն կոչվում էր օտար գործակալ, բայց հիմա արդեն փոխեցին այդ մի փոփոխությունը նոր օրենքում եւ օտար ազդեցության ներկայացուցիչ կոչվում։ Այդ օրենսդրությունը ամենահետաքրքիր այն է, որ նաեւ գործընթացի ներսում իրանք փոփոխություն ներառեցին եւ գործում է ուրեմն 2023 թվականից, ինչը նշանակում է, որ 2023 թվականին բոլոր այն կառույցները, որոնք 20%-ից ավել ստացել են օտար ուրիշ պետություններից, իրանք պետք է գրանցվեն այդ ձևաչափով։ Խնդիրը նրանում է, որ այդ ձևաչափը, որ բոլոր այն պետությունները, որը մեր դաշնակիցներն են, նկատի ունեմ Եվրոպական միությունը, որի անդամ է Վրաստանը ուզում դառնալ, եւ Միացյալ Նահանգները, առաջին իրանք կանգնում են մեկ, ուրեմն կարելի ասել մեկ աստիճանի վրա եւ մեկ կարգավիճակում Ռուսաստանի հետ խոսքին, որը ճշնամի պետությունա Վրաստանի համար, օկուպացրել է Վրաստանի տարածքները, կամ ավտորիտար այնպիսի պետությունների հետ միասին, ինչպիսին է Չինաստանը, Պարսկաստանը կամ Թուրքականները, որոնք ուրիշ այստեղ ցանկություն, այո, ինչը նշանակում է, որ փաստորեն ամբողջ Վրաստանի հասարակական շղթան, որը 30 տարվա ընթացքում ստեղծվել է, որը վերահսկում է բոլոր իշխանություններին Վրաստանում, հենց այդ 4-րդ հասարակական կառույցներ լինելու միջոցով եւ ԶԼՄ-ներ լինելու միջոցով, փաստորեն իրանք հայտարարվելու են ճշնամի, որովհետեւ օտար ուժ են ներկայացնելու։ Միևնույն ժամանակ բոլորի համար պարզ է, որ խոսքին ռուս օլիգարխ Բիդզինա Իվանիշվիլին իր Ռուսաստանից բերած միլիարդներով, որ ֆինանսավորի կառույցներ Վրաստանում, իրանք չեն համարվի օտար գործակալ, որովհետև ինքը այդ գումարները այդ դեպքում կլինի ինչպես վրացական գումարներ, Վրաստանի գումարներ, եւ խնդիրը միայն այն դեպքում է, եթե ուրիշ պետությունից է գալի։ Շատ կարևոր է նաև այստեղ ընդգծել, որ այդ օրենքը կարա գործի միայն այն կազմակերպությունների դեմ, որոնի հանդեպ այդպիսի ցանկություն կունենա իշխանությունը, որովհետև կան կառույցներ, որի հանդեպ իշխանությունը կարա չկիրառի այդ օրենքը, եւ փաստացի Վրաստանի անվտանգության ծառայությունները ստանում են սահման, ոչ մի բանով չսահմանապակված հնարավորություն մտնեն բոլոր այդ կազմակերպություններ, փաստաթղթերը, որը հանրային չեն, եւ ինչը նշանակում է, որ կա կառույցներ հասարակական, որոնք խոսքին օգնում են քաղաքացիներին տարբեր իրավաբանական խոսքին ուղղությունով, եւ քաղաքացիները չեն ուզում, որ իշխանությունը գիտենա, որ այդ կառույցները իրանց օգնում են, մասնավոր կոնկրետ կարա լինի տարբեր դեպքեր, այդ թվում կապված ոչ օրինական գործողությունների հետ իշխանությունների պետության համակարգի կողմից,
ինչը նշանակում է, որ փաստորեն այդ ուղղությամբ էլ անվտանգության ծառայությունները ստանում են անսահմանափակ իշխանություն եւ լիազորություն, եւ ավարտելով ասեմ, որ շատ կարեւոր է, փաստորեն ստացվում է, որ Վրաստանի իշխանությունները սրանով վերահսկում են արդեն բոլոր մասերը պետության, որովհետև այսօրվա իրավիճակում իրանք լիարժեք վերահսկում անվտանգության ծառայությունները, ուրեմն իշխանության դատական համակարգը, օրենսդիր, գործադիր իշխանությունը լիարժեք եւ ամբողջությամբ, ամբողջությունը վերահսկում է Բիդզինա Իվանիշվիլու կողմից ինչպես մեկ անձ, եւ խնդիրը նրանում է, որ եթե նույն ձև վերահսկվի ԶԼՄ-ները եւ հասարակական կառույցները, որոնց մեծ մասը ուղղակի փակվելու է այս օրենքի հետևանքում, ապա Վրաստանում ավարտվում է ժողովրդավարությունը, եւ մենք գալիս ենք արդեն շատ ավելի մեծ հարցին, որին բերում է մեզ այս մեկ օրենքը։ Որ դիկը խնդրեմ, որպեսզի մենք ավելի պարզ լինենք, անդրադառնալ նաև այլ, օրինակ, եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում գործող նմանատիպ օրենքին, որովհետև ռուսական կողմը շատ հաճախ շահարկում է եւ խեղաթյուրում է իրականությունը, այնտեղ գործող օրենքները եւ այս օրենքը նույնացնելով, սակայն այստեղ կան էական տարբերություններ, կխնդրեմ նաեւ դրա մասին խոսես։ Այո, շատ կարևոր ընդգծում է, Վրաստանի իշխանություններն էլ օգտագործում են այդ կեղտ նարատիվները։ Ուրեմն առաջի հարցը այն է, որ Ֆարան խոսքին, որը Միացյալ Նահանգներում գործում է, եւ հենց ինքը օտար գործակալների մասին է այդ ուղղությամբ, բայց ոչ նեգատիվ կոնտեքստում, որովհետեւ եթե նեգատիվ կոնտեքստում, ապա դա պատժվում է պետական համակարգի կողմից, որովհետև ոչ օրինական գործողություն է։ Խոսքը գնում, որ Միացյալ Նահանգներում դու կարաս պաշտոնական ձևով ստանալ ֆինանսավորում ուրիշ պետությունից եւ ներկայացնես այդ պետության շահերը Միացյալ Նահանգներում եւ լոբինգով զբաղվես, ինչը ընդունելի համակարգ է։ Վրաստանում այդպիսի մոդել չկա, բայց Վրաստանում հարցը նրանում է, որ այս կառույցները իրանք ստանալով ֆինանսական գրանտեր ինչ որ կոնկրետ ծրագրերի համար, իրանք ասում են հստակ, որ իրանք չեն ներկայացնում այն պետության շահերը, այն կառույցի կազմակերպության շահերը, իրանք Վրաստանի քաղաքացիներ են եւ լոբիզմով չեն զբաղվում, այդ մարդիկ վրացական հասարակական սեկտորում զբաղված են եւ զբաղվել են եւ զբաղվելու են, եւ տարբեր տարիներին տարբեր կազմակերպություններ կարա իրանց աջակցի ֆինանսավորի, խոսքին պարզ որ ասեմ, կարա ինչ որ ծրագրեր աջակցի մեկ պետությունը, ուրիշ ծրագրերը ուրիշ պետությունը, եւ երրորդը ընդհանրապես երրորդը չի կարող մարդը լինել երեք պետության միանգամից շահերի ներկայացուցիչը այստեղ, հենց լոբիզմի կոնտեքստը հենց հակառակ դրան է, ինչ նշանակում է, որ Վրաստանի այս օրենքը նման չի ոչ ամերիկյան, ոչ ուրիշ արևմտյան օրենքների։ Բացի դրանից, հա, հիմա կա քննարկում Ֆրանսիայում խոսքին, որ պետք է ընդունվի օրենք, որը կլինի հենց կվերաբերվի ոչ թե լոբիզմի այս կոնտեքստին, որը Ֆարանը ներգրավում, ապա կվերաբերվի հենց այս կոնտեքստում մոտավորապես, ինչ որ Վրաստանի իշխանությունները ընդունեցին, բայց շատ մեծ կարևոր տարբերությամբ։ Այնտեղ նշվում է, որ եթե հասարակական կառույցներին կամ ԶԼՄ-ներին ֆինանսավորումը ոչ ընկերական հարաբերություններ ունեցող, ապա թշնամական հարաբերություններում եղած պետությունը, ապա դա կարա լինի խնդիր խոսքին Ֆրանսիայի համար, եւ Վրաստանի իշխանությունները այդ Ֆրանսիայի դեպքը օգտագործեցին նրա համար, որ ապացուցեն, որ այս ուրեմն օրենքը ընդունելի է։ Հարցը նրանում է, որ Ֆրանսիան կոնկրետ Ռուսաստանի եւ Չինաստանի այդպիսի ազդեցության մասին է խոսում, խոսքին Russia Today-ը, որը RT-ա հիմա կոչվում, իր ազդեցությունը սահմանափակելու համար ազատ խոսքի կոնտեքստում չի քննարկվում սա, եւ Ֆրանսիան կարա սահմանափակի։ Խնդիրը նրանում է, որ Վրաստանի դեպքում, Վրաստանի այսօրվա ակնհայտորեն ռուսամետ կամ կարելի ասել նույնիսկ ռուսական իշխանությունները որոշել են, որ Եվրոմիությունը, որի անդամ պետքա դառնանք, նույնպիսի
կարգավիճակում գտնվի եւ Միացյալ Նահանգները, որի հետ մենք ռազմավարական դաշնակցության մասին հրճակագիր ունենք եւ փաստաթղթեր, նույն կարգավիճակում լինեն, որ կարգավիճակում կարա լինի խոսքին Ռուսաստանը, որի հետ մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք, եւ որը մեր տարածքների 20% օկուպացրել է, կամ Սիրիան, խոսքին, որի հետ նաեւ չունենք հարաբերություններ, եւ Սիրիան ճանաչել է Աբխազիա եւ Հարավոսիայի անկախություն կոչվածը եւ դրանով խզել է հարաբերությունները, կամ խոսքին Պարսկաստանը, որը կարա այստեղ շիա տերորիստական ուղղությունով այստեղ ինչ-որ ֆինանսավորումներ տանի, ինչը ազգային անվտանգության խնդիր է, եւ այլն եւ այլն, եւ կա Ռուսաստանում բնակչություն, որտեղ որ իրանք փորձում են ակտիվ այդ կրոնական ֆակտորի վրա աշխատել։ Հենց խնդիրը դրանում է, որ Վրաստանի իշխանությունները այս օրենքը չեն կիրառում այն կոնտեքստում, որ ինքը պատասխանի Վրաստանի ազգային անվտանգության սպառնալիքներին, հակառակը դրա Վրաստանի այս օրենքը փաստորեն վերաբերվում է ժողովրդավարության համակարգի մաս եղած, մեր դաշնակիցներից աջակցված իշխանության ուրեմն ժողովրդավար քայլերը եւ պետական համակարգը վերահսկող, մեկ էլ էլի կոնկրետ բան պետք է ավելացվի նաեւ սրան, որ որևէ ֆինանսավորում թաքուն չի տեղի ունեցել մինչեւ այսօր։ Բոլոր ֆինանսավորումները գնում են կենտրոնական բանկի եւ բանկային համակարգի միջոցով, ինչը նշանակում է, որ Վրաստանի իշխանությունը, չնայած նրա, որ դա օրինական չի, բայց այսօրվա ավտորիտարիզմի կողմ ուղված իշխանությունները անվտանգության ծառայությունների միջոցով ունեն բոլոր քաղաքացիների տվյալները եւ բոլորի հետից հետեւում են, եւ ունեն նաեւ բանկային այդ տվյալները, եւ շատ լավ գիտեն, որ կառույցը ինչքան է ստանում, ումից է ստանում, ոնց է այդ ֆինանսները ծախսում։ Գլխավոր խնդիրը դա չի, որ իմանա, որովհետեւ իրանք փորձում են ապացուցել, որ դա է գլխավոր նպատակը, որ իմանան, այլ գլխավոր նպատակը այն է, որ այս մարդկանց Վրաստանի քաղաքացի էթնիկ վրացի շատ դեպքերում, այ ուրիշ էթնիկ խմբեր էլ կան իհարկե այդտեղ, բայց Վրաստանի հասարակական եւ ԶԼՄ կառույցների ներկայացուցիչ անվանել օտար ուժերի ներկայացուցիչ, սրանով ուրեմն իրանց դեմ գործել եւ իրանց խոսքը, այդ թվում խոսքին ընտրությունների ժամանակ, որը գալիս է, եթե կեղծվի ընտրությունները, իրանց հայտարարությունները, իրանց փաստերը եւ այլն, սա ամեն ինչ անվանվի ինչպես օտար ուժերի կողմից կազմակերպված։ Գոհարը գրում է. Հարգելի Գյորգի, համաձայն եք արդյոք այն պնդման հետ, որ օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքի ընդունմամբ Վրաստանում հաստատված է ռուսական ռեժիմ։ Փաստացի կարելի ասել, որ բոլոր Վրաստանի քաղաքացիները դրանում համոզվեցին, որովհետև միջև այս իրադարձությունները արդեն նախկին անցյալ տարի, երբ իրանք ներկայացրեցին այդ օրենքը, բոլորի համար պարզ դառավ, բայց այս տարի շատ ավելի ակնհայտ դարավ, եթե որևէ մեկը չեր հասկացել, որովհետև եթե միջև այդ հարց կար, որ Վրաստանի իշխանությունները փորձում են Ռուսաստանին այդ թվում խափել, կարելի այսպես ասել, որ իրանք պրոռուսական ինչ-որ քայլեր են անում, բայց միևնույն ժամանակ շարժվում են դեպի Եվրոմիություն եւ անում են այդ քայլերը, ապա վերջի ժամանակահատվածում մենք տեսանք, որ իրանք արեցին ամեն ինչ, որ մենք Եվրոպական միության անդամակցության տեխնատուրի կարգավիճակը չստանանք, մենք դեկտեմբերին չնայած ամեն ինչի ստացանք, հենց նրա շնորհիվ, որ այդ օրենքի դեմ պայքարեցինք եւ հաղթեցինք անցյալ տարի, եւ իշխանությունները հիմա հասկացան, որ մենք գնում ենք այլ ավելի մի քայլ մոտիկ, եւ եվրոպական ինտեգրացումը պետքա բացվեր այս տարվա դեկտեմբերին, բացվի, ես հույս ունեմ, եթե ընտրությունները լավ ավարտվի, դա դեռ հնարավոր է, բանակցությունները եվրոպական միության անդամակցության մասին։ Ին բանակցություններ բացելը շատ կարևոր իրադարձություն է, նշանակում է, որ արդեն եվրոպական միությունը տալիս է հանձնարարություններ կոնկրետ ուղղություններով նրա համար, որ մենք սկսենք, կարելի ասել, գործնական անդամակցության գործընթացը, այդ հենց այդ անդամակցությունը, երբ արդեն կոնկրետ քայլերի է անցնում, եւ իշխանությունները դա փաստորեն սրանով
այնպես արեցին այս օրենքը ընդունելով, որ դա անհնար է դառնում, եւ այո, Եվրոմիությունը հստակ ասաց, որ դա անհնար է այս իրավիճակում, եւ իշխանությունները հասան իրաց նպատակի, եւ հիմա բոլորի համար պարզ է, որ եթե դու փաստորեն իշխանությունը ինչ է ասում, ասում է, եթե ես այս օրենքը չընդունեմ, պատերազմ կսկսվի, եթե ես Եվրոպական Միության անդամակցության գործընթացը չխաթարեմ, ապա կսկսվի պատերազմ, եւ այլն եւ այլն, ինչը բոլորի համար հիմա մեծամասնության առնվազն հանրության համար պարզ է, որ սա հենց այդ ռուսական քաղաքականությունն է, որը իշխանությունները փորձում էին խաբել ոչ թե Ռուսաստանին, այլ խաբել հենց մեզ, որովհետեւ եթե իրանք այս թեզերը օգտագործելով սպանեն Վրաստանում ժողովրդավարությունը, ապա անպայման չի, որ Թբիլիսիի գլխին ռուսական դրոշ բարձրացնեն, որովհետև առանց ժողովրդավարություն Ռուսաստանը կհասնի իր նպատակների, առանց եվրոպական ինտեգրացում Ռուսաստանը հասել է իր նպատակների, եւ այո, բոլորը հիմա հասկանում են, որ ռուսական ռեժիմը ստեղծվել Վրաստանում, եւ այսօր ուրեմն իմ կոլեգան եւ շատ վաղվա ուրեմն գործընկերը Վրաստանի նախկին արտաքին գործերի նախարարի տեղակալը, որը այդ պաշտոնը զբաղեցնում էր հենց այս իշխանության ժամանակ եւ ընդհանրապես դիվանագիտական ծառայությունում է մոտ 30 տարի եղել եւ լքել է ԱԳՆ-ն, այսօր իր Twitter X էջում գրեց Վրաստանի ռուսական իշխանությունները եւ շարունակեց քննադատել իրանց հայտարարությունները կոնկրետ Միացյալ Նահանգների ուրեմն ընտրությունների նախընտրական գործընթացում ներխուժելու մասին այսօր հարտարարել Վրաստանի վարչապետը։ Այդպիսի բարձր պաշտոնյա եւ շատ կարեւոր դեր զբաղեցնող այս իշխանությունների ժամանակ անձի կողմից օգտագործել է բառապաշարը Վրաստանի ռուսական իշխանությունները, միանգամ եւս ցույց է տալիս, որ սա ոչ միայն փորձագետների, մասնագետների տարբեր ոլորտների գնահատական է, այլ համակարգի մաս եղած եւ շատ բարձր պաշտոնյաների ոչ միայն կարծիքը, այլ փաստերով, փաստերի վրա հիմնված կարելի ասել տեղեկատվություն, որը իրանք կիսում են, եւ սա ուղղակի մեկ դեպք եմ նշում ինչպես օրինակ։ Վեհանուշը հարցնում է. Հիմա ակնհայտորեն Հայաստանը եւ Վրաստանը տարբեր ուղություններով են գնում, Հայաստանի ընտրության ինստիտուցիոնալացումը ինչպես կարող է օգնել Վրաստանին։ Այո, կարելի ասել, ես ինչպես Վրաստանի քաղաքացի եւ հայ հասարակական գործիչ միշտ ուզել եմ, որ Վրաստանը եւ Հայաստանը մեկ ուղությամբ շարժվեն, եւ եթե նախկինում հակառակ իրավիճակներ, երբ Վրաստանը գնում էր դեպի արևմուտք եւ Հայաստանը Ռուսաստանի հետ ուներ հարաբերությունները, ապա այն փուլում, երբ Հայաստանը կարողացանք բոլորս միասին բոլորի ջանքերով այնպես անել, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը սկսի փոխվել ի նպաստ Հայաստանի պետական շահերի, կարելի ասել, որ Մոսկվան, հասկանալով այդ իրավիճակը, հասկանալով, որ Լուկաշենկոյի ասած Ակուդավիձենից այս տարբերակը չի աշխատում, որովհետև մեզ արևմուտքը առաջարկում, այդ թվում ապրիլի 5-ի ուրեմն հանդիպման կոնտեքստում առաջարկում է կոնկրետ ճանապարհ եւ ուղի դեպի արևմուտք եւ դեպի այդ ուրեմն զարգացած աշխարհ, կարելի այսպես ասել, այդ իրավիճակում Մոսկվան արեց իր քայլը, գնաց Վաբանկի եւ Վրաստանում իր դրածո ռուս օլիգարխ Բիդինա Իվանեշվիլին հրաման տվեց, որ Վրաստանը շեղի իր արտաքին քաղաքականությունը, եւ կարելի ասել, որ սրա մեծ մասը ես համոզված եմ, որ հենց ուղղված է Հայաստանի դեմ, ճիշտ է, Վրաստանի քաղաքացիները այնքան լիարժեք դա չեն հասկանում, եւ նույնիսկ ոչ բոլոր վերլուծաբաներն են լավ հասկանում, որ սա իրականում Հայաստանի հետ ուղիղ կապ ունեցող իրադարձություններ են, բայց Հայաստանի կոնտեքստում այո, այնպեսի զարմանալի իրավիճակ է ստեղծվել, որ այսօր Հայաստանը ունի արևմտամետ արտաքին քաղաքականություն, եւ Վրաստանն է գլխավոր խոչընդոտը նրան, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը հասնի իր նպատակներին։ Ես կարծում եմ, որ
եթե մենք նայենք այն իրավիճակում առանց կոնտեքստի, եթե նայենք իրավիճակի, ապա իհարկե սпасելը Հայաստանի համար, որ Վրաստանում այս իրավիճակը ուղղվի, կարա լինի շատ ավելի տրամաբանական։ Բայց հաշվի առնելով, որ մենք կոնտեքստ պետք է ներգրավենք սրանում, եւ կոնտեքստը այն է, որ Հայաստանը գտնվում է շատ լուրջ մարտահրավերների առջև, դա Ադրբեջանն է, որը եւ Թուրքական միությունը, որը կանգնած է Ադրբեջանի հետեւի, որը ուզում է այդպես կոչված էքստրատերիտորիալ Զանգեզուրի միջանցք ստեղծել, բացել եւ կարանի դա տարբեր ճանապարհներով, այդ թվում առաջի հերթին պատերազմի ուղությամբ, եւ Շոյգուի այցը ես համոզված եմ, որ ոչ միայն Թեհրան, որը Իսրայելի դեմ գլխավոր ուղին է, Ռուսաստանը Ուկրաինայի դեմ գլխավոր ուղին, թե Թեհրանը Իրանը գլխավոր ուղին է, ուրեմն դեպի Իսրայել, եւ այդ երկու տեղերում էլ գլխավոր հարցը լոգիստիկ հարցեր են, Ուկրաինայով ստեղծվում է կապը այդ տարածքներով, որը գրավել է, ուրեմն Ռուսաստանը ստեղծվում է կապը Սև ծովի եւ Կասպից ծովի միջեւ, եւ այդտեղ հենց այդ լոգիստիկան է զարգանում Ազովի ծովի միջոցով, որտեղ որ Չինաստանը ուզում է անցկացնել Եվրասիա ջրանցք, Վոլգադոնսկի ջրանցքի փոխարեն, որը շատ ավելի սահմանափակ ռեսուրսներ ունի Իսրայելի, եթե քարտեզի վրա նայենք, հասկանանք, որ Իսրայելի դեմ պատերազմի գլխավոր նպատակն է նաև գալիս է նրանից, որ Իսրայելը խոչընդոտում է մուտքը դեպի Աֆրիկա, իսկ Աֆրիկան ամենամեծ ուրեմն ռեսուրսներ եւ հնարավորություններ ունեցող տարածքն է, կարելի ասել, որտեղ որ Չինաստանը շատ ակտիվ է ցանկանում զարգացնել իր ուրեմն հնարավորությունները, եւ երրորդ ուղությունը իհարկե դա հենց այդպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, Թուրքական միության միավորման եւ մեկ շղթա, այդպես կոչված միջին միջանցք կոչվածը, որը Թուրքական միության միջանցքն է իրականում, եւ Թուրքական միության ձևավորման գործընթացը այդ ուղությունով, այո, Հայաստանի դեմ գործելը նաև այդ հարցի մեջ է ներգրաված, ինչը նշանակում է, որ Հայաստանի համար սпасել այս իրավիճակում, թե ինչպես կզարգանա իրադարձությունները, չկարող լինել էֆեկտիվ տարբերակ, եւ միակ հնարավորությունը պաշտպանվել ավտորիտար ճամբարից, որովհետեւ եթե Ադրբեջանը ուղիղ սպառնալիքը, մենք բոլորը շատ լավ արդեն գիտենք, որ Ռուսաստանը այդ սպառնալիքի մասն է, նաեւ Թուրքիան այդ սպառնալիքի մասը, Պարսկաստանը ուրիշ դեր ունի այդտեղ, բայց չի կարելի մնալ Պարսկաստանի հույսին իհարկե այս իրավիճակում, հաշվի առնելով գոնե այն հարցը, որ Պարսկաստանը գտնվում է պատերազմի շեմին, եւ Իսրայելը ցույց տվեց, որ արևմտյան զենքերը շատ էֆեկտիվ են Պարսկաստանի դեմ, եւ ընդհանրապես մենք տեսանք, որ համոզվեցինք, առնվազնով համոզված չէր, որ զենքի եւ տեխնոլոգիական ուղղությունով առավելություն ունի արևմուտքը, բացի դրանից Հայաստանի հենց ժողովրդավարական համակարգը այսօրվա համընկնում է հենց արևմուտքի հետ, եւ բացի դրանից արժեքային համակարգը, մեր սփյուռքը, մեր ազգի ուրեմն կապերը պատմական, հենց ես համոզված եմ, որ Վրաստանն էլ Հայաստանն էլ եվրոպական ցիվիլիզացիայի մաս է եղել եւ կա միջև այսօր հռոմեական կայսրությունից եկած խոսքին, ինչը նշանակում է, որ Հայաստանը միակ այլ ընտրանք ունի այս իրավիճակում, եւ ամփոփելով սա նշանակում է, որ Հայաստանը չի կարող սпасել զարգացումներին, որովհետեւ սա կնպաստի Ադրբեջանի եւ ավտորիտար ճամբարի շահերին, եւ Հայաստանը, չնայած նրա, որ Վրաստանում կա այդ շեղումը ժամանակավոր, անպայման պետք է հակառակը վեկալի այն դերը, որը իր ժամանակ ունեցել է Վրաստանը տարածաշրջանում, երբ միայնակ շարժվում էր դեպի արևմուտք, եւ Հայաստանը այսօր այդ դերը պետք է ստանձնի եւ շատ ակտիվ շարժվի դեպի արևմուտք, դրանով ստեղծելով արևմուտքի համար ել ավելի մեծ հետաքրքրվածություն նրա համար, որ արևմուտքը
ակտիվորեն Վրաստանում իր քայլերը ձեռնարկի, այդ թվում ոչ միայն Վրաստանի, այլ Հայաստանի շահերի համար, եւ ես համոզված եմ, որ Ուկրաինայի այս գործողությունները շատ կարևոր ձևով կապված են Վրաստանի ընտրությունների հետ, որովհետեւ արևմուտքը, նաև նշեմ, որ երկու սենատոր եւ կոնգրեսմեններ եկել երկու օր առաջ Թբիլիսի եւ Բիդին Այվանիշվիլին հրաժարվեց իրաց հետ հանդիպել, արևմուտքը հասկանում է, որ Վրաստանը կորցնում է այս իրավիճակում, եւ միակ տարբերակը, որ այս մինչեւ հոկտեմբերի 26-ը իրավիճակը փոխվի, որ Վրաստանը կորցնելով նաև չկորցնի Հայաստանը, որովհետեւ դա զուգահեռ գործընթացներ է, արևմուտքը Ուկրաինայում եւ Ուկրաինայի հետ միասին պետքա անցնի այնպիսի քայլերի, որը կբերի նրան, որ Վրաստանի աշխարհակական իրավիճակը կփոխվի եւ Վրաստանում ընտրությունների ընթացքում փոփոխությունը կդառնա ոչ միայն հնարավոր, այլ երաշխավորված։ Եվս մեկ հարց Վեհանուշից. Վրացական իշխանությունները արգելել են Տիգրան Խզմալյանի մուտքը Վրաստան, ըստ ձեզ Հայաստանից կլինեն էլի հանրային գործիչներ, ում թույլ չեն տա մուտք գործել Վրաստան։ Տարիների ընթացքում Վրաստանի իշխանությունները փորձել են սա կիրառել, այս մեխանիզմը, բայց հիմա ավելի շատ ակտիվացել են, հատկապես արևմտամետ ուրեմն քաղաքական գործիչների, հասարակական գործիչների դեմ, եւ ես համոզված եմ, որ այո, դա շատերին կարա վերաբերվել եւ կվերաբերվի, որովհետեւ այսօրվա իշխանությունների նպատակը խոսքին զարմանալի չի նույնիսկ այն փաստը, որ այն անձնավորությունը, որը Հայաստանի Եվրոպական միության անդամակցության կողմնակից է եւ մասնակցում է այդ գործընթացներում, իրան արգելում են մուտք այն իրավիճակում, երբ Վրաստանն էլ է Եվրոպական միության անդամակցության պաշտոնական առնվազն թեկնածու, բայց միևնույն ժամանակ Վրաստան թողնում են Լավրովի աղջկան, որ այստեղ հարսանիքա կազմակերպում, Պոզներին իր ժամանակ եւ այլն, եւ իշխանությունները իրենց պաշտպանում են։ Բոլորի համար ակնհայտ է, որ իշխանությունները պատրաստ են ռուսական ներկայացուցիչներին այստեղ ընդունել, իսկ Հայաստանից խոսքին կամ ուրիշ տեղերից արևմտամետ այդվում հայազգի ներկայացուցիչների ոչ, եւ նաեւ դրա վառ օրինակը այն է, որ Վրաստանի իշխանությունները խոսքին որոշել են ադրբեջանցի լրագրողին, որին ձերբակալել են մի քանի օր առաջ Թբիլիսիում, ոչ Վրաստանի քաղաքացի, ադրբեջանի քաղաքացի, բայց ինքը Ադրբեջանում չի գտնվում, որովհետև այնտեղ Իլհամ Ալիևը իրան ձերբակալել էր ուզում, իրան Թբիլիսիում ձերբակալել են, եւ որոշել են փոխանցել Իլհամ Ալիևին, չնայած նրա, որ ուրեմն ՊԴՊ-ը, Միացյալ Նահանգների, հստակ ասեց, որ դա անթույլ տրվելի է, ուրեմն չի կարելի դա որտեղի ունենա, որովհետև իրան այնտեղ իր կյանքին եւ անվտանգությանը սպառնալիք կա Ադրբեջանում։ Փաստորեն Վրաստանը կլասիկ ավտորիտար համակարգի ձևաչափով ունի խնդիր ժողովրդավար մարդկանց հետ, եւ շատ լավ ընդգրկում եւ ընդունում եւ համագործակցում ավտորիտար համակարգների հետ, եւ դրա վառ օրինակը նաեւ այն է, որ Վրաստանի իշխանությունները կնքել են պայմանագիր ռազմավարական հարաբերությունների մասին Չինաստանի կոմունիստական կուսակցության հետ, եւ զարգացնում են իրանց հետ այդ հարաբերությունները, չնայած նրա, որ դրա որևէ իրավունք չունեն, որովհետեւ Վրաստանի բնակչությունը իրանց այդ մանդատը Չինաստանի հետ ռազմավարական, քաղաքական եւ ռազմական հարաբերություններ, տնտեսականի մասին խոսք չի գնում, քաղաքական խոսքին կոմունիստական կուսակցության հետ քաղաքական հարաբերություններ են զարգացնում, ինչը հասկանալի է, թե ինչ տիպի պետություն եւ համակարգ են իրանք ուզում ձևավորել Վրաստանում։ Ջեման հարցնում եմ, Telegram-յան ալիքից իմացանք, որ Իրանի նախագահն ասել է, որ հրթիռակոծ Իսրայելական բազաները, այստեղ միջև շարունակեմ մի ճշգրտում, հա, դա բրիտանական The Telegraph-ն է տեղեկությունը տարածել, այս տեղեկությունը պաշտոնապես ոչ հաստատվել է, ոչ հերքվել է, հետո լուրեր տարածվեցին, որ Իսրայելը հորդորել է իրենց զինվորականներին լքել Ադրբեջանն ու Վրաստանը, Ադրբեջանը հասկանալի է, Վրաստանում էլ կան իսրայելական բազաներ,
Ոչ, Վրաստանում չկա իսրայելական բազա, բայց Վրաստան Իսրայելը չի ասել, որ իր բազաներից պետք է լքեն, այլ հայտարարության մեջ կար, որ եթե իր զինվորականները հանգստանում են Վրաստանում կամ Ադրբեջանում, իրանք կոչ են անում, որ լքեն այդ երկու պետությունը հենց հանգստացող զինվորներին, այն կոնտեքստում, որ Իրանը կարա այստեղ ահաբեկչություն կազմակերպի Իսրայելի զինվորականների դեմ, ինչը հավանական է, որովհետև Ադրբեջանը շիա պետություն է եւ մենք գիտենք, որ չնայած նրա որ թուրքական գործոնը այնտեղ դոմինանտ է Իլհամ Ալիևի քաղաքականության շնորհիվ, չնայած դրա ուրեմն կա բնակչության ինչ-որ սեգմենտ, որը շիա կոնտեքստում դեռ Իրանի ազդեցության տակ է։ Վրաստանում նույն այդ գործընթացը տեղի է ունենում Քվեմոքարտլի եւ Կախեթի շրջաններում, ուրեմն Քվեմոքարտլին հատկապես ծանոթ է երևի Հայաստանի քաղաքացիներին այն կոնտեքստում, որ Հայաստանի սահմանին գտնվող ուրեմն շրջան է, այդտեղ բնակվում են էթնիկ ադրբեջանցիք, որոնք մեծ մասը շիա են, եւ այդտեղ միևնույն ժամանակ գործում է մի քանի ուրեմն պետության շատ ակտիվ դեր, կամ պետությունը գործում է ակտիվ, դա Ադրբեջանն է գործում իր սոկարի եւ ուրիշ համակարգների միջոցով պետական մակարդակով, Թուրքիան է գործում պանթուրքական կոնտեքստում եւ այդ Բոսկուրտների եւ այլ կոնտեքստում, եւ Իրանն է գործում շիա կոնտեքստում, եւ այո, Իրանը կարա ունենա այդտեղ այնպիսի ազդեցություն, որ Վրաստանի նույնիսկ քաղաքացիներ շիա ցակումի ադրբեջանցիք կիսեն Իրանի ուրեմն մոտեցումները խոսքին Իսրայելի կոնտեքստում եւ մասնակցեն այդպիսի ահաբեկչական գործողությունների մեջ, ասում եմ, ասեմ տրամաբանություն այդ սպառնալիքի, որի մասին Իսրայելը խոսել է, կա, բայց դրա փաստերը իհարկե Իսրայելը պետքա ունենա, որ այդպիսի հայտարարություն անի։ Անահիտը հարցնում է. Ներկա պահին ինչպիսի վերաբերմունք կա վրացի ժողովրդի կողմից հայերի հանդեպ։ Վրացիները ինչպիսին են համարում Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Մենք օրինակ կարծում ենք, որ Իվանիշվիլին ռուսամետ է։ Այսօրվա իրավիճակում հայերի հանդեպ ուրեմն բնակչության մոտեցումը շատ ավելի դրական է դառել։ Եվ դրա համար իհարկե բոլորս այդ թվում ես իմ դերը ունեցել եմ նրա եւ ունեմ նրա համար, որ Վրաստանի հայ համայնքային հարթակի նախագահն եմ, եւ այդ կոնտեքստում, համայնքային կոնտեքստում Վրաստանում համայնքը ամբողջությամբ բոլորս անում ենք ամեն ինչ, որ Վրաստանի եւ Հայաստանի միջեւ կապերը, այդ թվում բնակչության մակարդակի վրա զարգանա։ Բայց պետք է նշել, որ իհարկե շատ կարևոր դեր է ունեցել այս իրադարձություններում ավելի գլոբալ հարցերն են, որի ուղղությամբ բոլորս աշխատում ենք, որ Հայաստանի եւ Վրաստանի արտաքին վեկտորը համընկնի, եւ հենց սկսեց արտաքին վեկտորը համընկնել բնակչությունում, Վրաստանում փոխվեց մոտեցումը, որովհետեւ ընկալում եղավ, որ առաջինը, տեսեք, Վրաստանում ընկալվում է, որ Ռուսաստանը սպառնալիքը բնակչության մակարդակի վրա, եւ Հայաստանի կողմից լինելով Ռուսաստանի դաշնակից, ունենալով ռուսական ռազմականների տարածքում, կարելի ասել, որ թիկունքում Վրաստանի գտնվում է Թշնամին, եւ այդ գտնվելու պատճառը Հայաստանի բնակչության ռուսամետությունն է նախքին։ Այդ ծեր ստեղծում նաեւ նեգատիվ կոնտեքստը մեր ուրեմն բնակչության աչքերի մեջ, եւ հիմա, երբ Հայաստանը այդ թվում վարչապետ Փաշինյանի քաղաքականության հետևանքում դարավ արևմտամետ, հարաբերությունները զարգացնում Միացյալ Նահանգների Ֆրանսիայի Եվրոմիության հետ, նույնիսկ գործողություններ կա Եվրոմիության անդամակցության մասին, Վրաստանի բնակչությունը եւ ժողովրդավարության կոնտեքստում շատերը նշում են, որ Հայաստանը ավելի ժողովրդավար պետություն է, քան Վրաստանը այսօր, եւ շատերը դա նշում են ուրախությամբ, կամ առնվազն նշում են այն կոնտեքստում, որ Վրաստանն էլ պետքա հետ վերադառնա ժողովրդավարության ճանապարհին, միևնույն ժամանակ շատերը
ուրեմն դրական են շատ գնահատում այն փաստը, որ Վրաստանը խոսքին, եթե նախկինում կներեք Հայաստանը, եթե նախկինում ուրեմն քվյարկում էր Վրաստանի դեմ, մակում այդ ուրեմն Աբխազիայի եւ Հարավոսիայի հետ կապված բանաձևի ուրեմն քննարկման ժամանակ, ապա բոլորս ես համոզված եմ Հայաստանում էլ, Վրաստանի համայնքն էլ, Վրաստանում հայ համայնքն էլ իր դերը ունեցել է, որ այդ ուրեմն փոփոխություն կրի, այդ թվում վրացական կողմը նաեւ միշտ այդ հարցը բարձրացնում էր, որ փոփոխություն կրեր այդ մոտեցումը, եւ Հայաստանի իշխանությունները փոխեցին դա դեռ ուրեմն չեզոք լինելու կարգավիճակով, իսկ այս տարի առաջի անգամ աջակցեցին այդ բանաձևին, ինչը շատ դրական ուրեմն արձագանք բերեց, եւ այն բոլոր ջանքերը, որը տասնյակ տարիներ, հատկապես վերջի տարիների ընթացքում Վրաստանում եղել են երկու ուղությունից, և դրա ուղղությամբ ես աշխատում եմ, այդ իսկ պատճառով գիտեմ, թե ոնց սա դա զարգացել, հայատյատությունը նկատի ունեմ, երկու գլխավոր ուղությունից, առաջի ուղությունը դա ադրբեջանական ուղությունն էր, որը աշխատել է և աշխատում է այստեղ հայերի դեմ, բայց երկրորդ ուղությունը մենք տեսնում ենք, որ այդտեղ զարմանալիորեն Վրաստանի իշխանություններն էին մասնակցում, ընդդիմադիր ուժերնի մասն էլ, այդպիսի ուրեմն հակահայկական քարոզի մեջ զարմանալի էր, ինչու են իշխանությունները դա անում, բայց շատ ավելի կամաց-կամաց պարզ էր դառնում, որ իշխանությունները ռուսամետ են եւ Ռուսաստանից է գալի այդ գլխավոր ուրեմն նարատիվը, արձագանքը, եւ խոսքին Ռուսաստանը իր մարդու իրավունքների մասին ամենամյա ուրեմն արտաքին գործերի նախարարության բանաձև չի, ուրեմն փաստաթղթի մեջ նշում էր, որ հայկական համայնքը պահանջում է Սամսկա Ջավախեթի տարածաշրջանում ավտոնոմիա, ամեն տարի դա նշում էր, եւ Վրաստանում ինչ-որ սպառնալիքներ այդ ուղությամբ տեսնում էին, միջև Հայաստանում ռուսամետ իշխանություններ էին, վարչապետ Փաշինյանի այցը ես հիշում եմ Սամսկա Ջավախքի տարածաշրջան, որտեղ որ ինքը կոչ արեց հայկական բնակչությանը Վրաստանի այդ տարածքի, որ ուրեմն սովորեն վրացերեն, ինտեգրվեն վրացական հանրություն եւ նպաստեն հայ վրացական հարաբերությունների զարգացմանը, եւ դա շատ դրական նաեւ քննար ուրեմն արձագանք ունեցավ վրաց հանրությունը, որովհետեւ հասկանալի դարա, որ այդ սպառնալիքները, որը Ռուսաստանը փորձում է այստեղ ձևավորել, իրանք նվազում են Հայաստանի իշխանությունների ճիշտ քաղաքականության հետևանքով։ Ընդհանուր առմամբ պետք է նշել, որ Փաշինյանով շատ գոհ է Վրաստանի հանրությունը, ուզում է հայ-վրացական հարաբերությունների կոնտեքստում, ուզում է այն փաստով, որ Փաշինյանի շնորհիվ, ինչպես այստեղ են տեսնում, այդ արդեն առանձին հարց է, թե իրականությունը ինչպիսին է, եւ մենք կարենք ինչպես հայ հանրություն ավելի մանրամասն սա քվեարկել, բայց Վրաստանի հանրությունը տեսնում է, որ Փաշինյանի դերն է գլխավորը նրանում, որ Հայաստանը գնում է դեպի Ամերիկա, դեպի Եվրոպիություն, դեպի ժողովրդավարություն, հեռանում է Ռուսաստանից, հապկը սառացվել է, եւ ընդհանուր առմամբ Վրաստանի համար սա շատ դրական գործընթացներ են։ Կայանեն հարցնում է, խոսակցություններ այն մասին, թե նոր ավտոմայրուղի պիտի կառուցվի Վրաստան-Հայաստան, եթե տեղյակ եք, որ մասով պիտի լինի սահմանի։ Սա երևի այն տեղեկության մասն է, որ վրացական կողմը այսօր հաղորդեց, հա, 250 միլիոն եվրո արժողության ճանապարհի։ Այո, խոսքը գնում ուրեմն նրա մասին, որ այս փուլում նաև ծրագիր կա Թբիլիսից Ռուստավի քաղաքով մայրուղին, որ հասնի միջև Ադրբեջանի սահման, եւ Հայաստան մայրուղին այսօրվա գալիս է ոչ Ռուստավիով, այլ Մարնեուլի հենց քաղաքի ներսով, համոզված եմ բոլորն էլ տեղյակ են, եւ հետաքրքիր է, որ ըստ հայտարարությամբ
ուրեմն Մայրուղին դեպի Սադախլո գյուղ, նույն տեղը Բագրատաշեն ուրեմն Սադախլո, որտեղ այսօր գլխավոր անցակետն է կարելի ասել, գալույա միջև այդեղ, բայց խոսք է գնում նրա մասին, որ Ռուստավից է գալու, ինչը հավանաբար նշանակում է, որ Մարնեուլի քաղաքի հետ կապ չպետք է ունենա այդ Մայրուղին, ինչը ես կասեի, որ ընդհանուր առմամբ դրական գործընթաց է, որտեղ Ռուստավի քաղաքը չնայած նրա, որ այդտեղ էլ կա ադրբեջանական բնակչություն, վրացական կարելի ասել քաղաքա, վրացիներով մեծ ամասնությունը վրացիք են, այդտեղ այս Մարնեուլիում հակառակը ադրբեջանական բնակչություն է մեծ ամասնություն, տոտալ մեծ ամասնություն, եւ ես կարամ հիշեցնեմ, որ 2020 թվականի ապրիլյան պատեր 2020 թվականի 44-ը պատերազմի ժամանակ այդ ճանապարհը Մարնեուլիով եւ Սադախլո Բագրատաշեն անցակետը փակեր նրա պատճառով, որ տեղի բնակչությունը այդտեղ ադրբեջանցիք խոչընդոտել էին, ուրեմն հայկական բեռնատարների ռազմականի մասին խոսք չի գնում, գնում է խոսք հասարակ քաղաքացիական բեռնատարների մասին, իրանց շարժը։ Հիմա եթե Մայրուղին լինի քաղաք Ռուստավիով եւ չկապված չլինի Մարնեուլին, եւ պետք է հաշվի առնել, որ ավտոբանի մասին է խոսքը գնում, այսօրվա Մայրուղին երկու ուրեմն ուղություն, երկու ճանապարից է կազմված, մի ճանապարհ դեպի մի ուղություն, իսկ Մայրուղին, որը պետք է կառուցվի, այս դրանով է ինքը կարևոր, որ լինելու է երկու ճանապարհ դեպի մեկ ուղություն եւ երկու ճանապարհ դեպի հակառակ ուղություն, ինչը ավտոբանի կոնտեքստ է ստեղծում, ինչպիսին կա Թբիլիսից մինչեւ Բաթումի, եւ փաստորեն սա եթե Ռուստավիով անցնի, կարելի ասել, որ գյուղերը ադրբեջանական չի մտնելու, ինչը նշանակում է, որ հենց Հայաստանի քաղաքացիները Բագրատաշենից անցնեն, կարելի ասել, որ այլ ադրբեջանցի գյուղեր չեն մտնելու, եւ միանգամից Մայրուղիով գալու են, հասնեն Ռուստավի, հետո Թբիլիսի կամ մուտք գործեն կամ նույնիսկ չգործեն, եւ շարունակեն ճանապարհը դեպի Բաթումի այդ Մայրուղիով, ինչը շատ կարեւոր է եւ շատ լուրջ գործընթաց է, Հայաստանը իհարկե պետք է նաեւ իմ կարծիքով հաշվի առնի այն, որ հյուսիս հարավ ճանապարից բացի, որը ինչպես գիտեք ուրեմն Սյունիքից Երևանով եւ գալիս է դեպի Գյումրի եւ Գյումրիով արդեն Սամսխե Ջավախեթի տարածաշրջանին հետ կապ հաստատում, ես կարծում եմ, որ նաեւ շատ կարեւոր է Հայաստանը ունենա այնպիսի Մայրուղի, որը կկապի Թբիլիսին, Երևանը եւ ուրեմն միջև Մեղրի, այդ հատվածը այնպես էլ լինելու է փաստորեն, որ կարողանա ուրեմն կոմուն ստեղծի, հենց կապնվի այդ վրացական Մայրուղուն, ինչը նշանակում է, որ Երևանից միջև Բագրատաշեն հասնելը նաեւ տեղի ունենա երկու ճանապարհ մեկ ուղությամբ կարգավիճակով, որը այսօր չկա։ Արևը ասում է, որ պարոն Թումասյան, միշտ հաջել է լսել ձեր մանրակրկիտ վերլուծական մեկնաբանությունները տարբեր լրատվականներում, ինչ եք կարծում, ներկա վրացական իշխանությունները ինչ նպատակ են հետապնդում, հետաքննություն սկսելով 2008 թվականին Վրաստանի եւ Ռուսաստանի միջև ռազմական բախումների մասով, կարծես այդպիսի հայտարություն է արվել ձեր իշխանությունների կողմից։ Ուրեմն առաջին շատ շնորհակալ եմ այդպիսի գնահատականի համար, Վրաստանի այսօրվա իշխանությունները միանգամից մի քանի նպատակ են հետապնդում, առաջինը, որ իրանք բերում են այսպիսի կոնտեքստ, որ ամբողջ վրացական ընդդիմությունը այսօր կոլեկտիվ, ուրեմն միացյալ ազգային շարժումը, կոլեկտիվ նացիոնալներ, ինչպես որ իրանք կոչում են, ինչը նշանակում է, որ կոլեկտիվ Սաակաշվիլի կուսակցությունը, ինչը ճշմարտության հետ կապ չունի, եւ դա դրանով փաստորեն Բիզինա Իվանիշվիլին փորձում է ամբողջ ընդդիմությունին ասել, որ դուք մեկ էություն եք։ Երկրորդը, Բիզինա Իվանիշվիլին արդեն հայտարարել է, որ ընտրություններից հետո պատժելու են ուրեմն այդ միացյալ ազգային շարժմանը, ինչը նշանակում է, որ ամբողջ ընդդիմությունին են պատժելու, իսկ ինչը
ժողովրդավարություններում տեղի չի ունենում, որովհետև եթե մենք արդեն խոսեցինք, հասարակական կառույցներ չեն լինելու, ԶԼՄ-ներ չեն լինելու, ընդդիմություն չի լինելու, ապա տոտալիտարիզմի մասին է խոսք գնում։ Այսպիսի բան Ռուսաստանում է միայն եւ Չինաստանում եւ երեւի էլի մի քանի պետությունում, որի մասին հիմա կարող չխորանալ։ Ինչը նշանակում է, որ սա շատ վտանգավոր հայտարարություն է եւ ի՞նչ է նպատակը Բիդին Այվանշուլի։ Բիդին Այվանշուլի նպատակը շատ պարզ է, ինքը ռուս օլիգարխ է եւ իր համար ստեղծվել է ունիկալ հնարավորություն լինել այս պետության տերը։ Եվ տերը ոչ միայն այն կոնտեքստում, որ ինքը ղեկավարի պետությունը, այլ այն կոնտեքստում, որ այս 69700 քառակուսի կիլոմետրը լինի իր անձնական տարածքը, որտեղ որ ինքը ինչ կուզենականի, ոնց կուզենականի, ամբողջ այս ուրեմն ենթակառուցվածքներից, աշխարհակական գործընթացներից, քաղաքական գործընթացներից, ռեսուրսներից, որը մեր պետությունն ունեն, ինքը դարձնում է դա իր անձնական, ուրեմն ինչպես Պուտինն է դարձրել Ռուսաստանը իր անձնական սեփականությունը, այսպես էլ Իվանիշվիլի պատկերացումը, որ մինի կայսրություն կամ մինի այստեղ ֆեոդալիզմի ինչ որ էլեմենտներ ունեցող էություն կստեղծի, որը պետք է կառավարել ինչ որ մեխանիզմներով, եւ այդ մեխանիզմները առաջինը տոտալիտար համակարգն է, որը Չինաստանում կա եւ այստեղ ակտիվ, չգիտեմ, ներգրավում են այդ համակարգը, հայտվում կամերաներ են օգտագործում խոսքին քաղաքում եւ այլն, չինական ինչը վտանգավոր է։ Բացի դրանից խոսք է գնում նրա մասին, որ ամբողջ հանրության զարգացած մասը փաստորեն, եթե ընտրություններից հետո հնարավոր չլինի իրաց փոխել, կարող է լքի Վրաստանը, ինչը Ռուսաստանում տեղի ունեցավ, ինչը նաև իրան ձեռնտու է, եւ իհարկե մենք տեսնում ենք շատ ակտիվ Հայաստանի նման, որ Ռուսաստանը կիրառում է իր վերջի ԿԳԲ-ի մեխանիզմը, կրոնական համակարգը, որը Աստծո անունով կարելի ասել այստեղ էլ մտնում է քաղաքականություն եւ փորձում է ապահովել այստեղ հենց ռուսական սցենարը, բայց միևնույն ժամանակ ապահովել ավտորիտարիզմը, հա, ինչպիսի ավտորիտարիզմը Իրանում, կրոնական ավտորիտարիզմը եւ շատ ուրիշ տեղերում, եւ Ռուսաստանն էլ կրոնական ավտորիտարիզմը ստեղծում, ուղղակի Ռուսաստանում կա իսլամական կրոնական ավտորիտարիզմ խոսքին Չեչնիայում, եւ կա քրիստոնեական կրոնական ավտորիտարիզմ խոսքին Կիրիլի ղեկավարած կառույցում։ Իսկ այստեղ իրանք պատկերացնում են, որ Վրաստանում եւ Հայաստանում կկարողանան տեղի իրանք, ուրեմն գործակալների միջոցով այդպիսի համակարգ ստեղծեն, եւ Բիդինա Իվանիշվիլին հենց այդ ուղությամբ է շարժվում, որովհետեւ եկեղեցին կարա ապահովել իր իշխանությունը, իսկ իր իշխանությունը մենք տեսնում ենք ինչպիսին է։ Ինքը չի մասնակցում քաղաքականության մեջ, ինքը ապրում է իր համար, թակուն վայելում է կյանքը, միևնույն ժամանակ դրածոներ ունի, ինչպես վարչապետ, եւ երբ ուզում ոնց ուզում փոխում է, իսկ միևնույն ժամանակ պատասխանատու որևէ մեկը չի, պետությունը չի զարգանում, իսկ նույնիսկ եթե զարգանում է, այդ զարգացումը արդեն նշեցի, որ Իվանիշվիլի անձնական, ֆինանսական եւ ուրիշ ռեսուրսների ուրեմն համարա օգտագործվում, ինչը նշանակում է, որ պետություն, կարելի ասել, պետության նպատակները, գոյությունը նվազում է, որովհետեւ դա ավելի ֆեոդալիզմի, ինչպես արդեն նշեցի, նման է, քան թե այսօրվա 21-րդ դարի ժողովրդավար պետության մոդելի, որի նպատակն է քաղաքացիների բարեկեցությունը։ Շատ շնորհակալ եմ, Գեորգի, որ անդրադարձար հարցերին ու մեզ ներկայացրեցիր մանրամասն մեկնաբանություններ։ Ընկերներ, ձեր հարցերին պատասխանում ես, եւս մեկ հարց կա, Գեորգի, կպատասխանեք։ Այո։ Արևը հարցնում է, Վրաստանում ինչպես են վերաբերում փոքրամասնություններին, իրոք շատ բացասական, բայց չէ՞ որ Եվրոպա ձգտող նպատակներ ունի ձեր հասարակությունը։ Ինչպիսի փոքրամասնություն, երևի էթնիկի մասին է խոսքը գնում։ Չի հստակված։ Հա, նո, ընդհանուր առմամբ կարելի ասել, որ խոսքին էթնիկ կամ կրոնական փոքրամասնություններին Վրաստանում ընդհանուր առմամբ նեգատիվ են վերաբերվում, բայց այդ նեգատիվ վերաբերմունքը քչանում է։
նվազում է եւ պոզիտիվը ավելի աճում է։ Այդտեղ հենց այդ է կարևորը, որ Վրաստանը կարելի ասել, որ այդ 90-ականներից, որտեղ որ նացիոնալիզմը շատ բարձր էր Վրաստանում, հասել է միջև այս իրավիճակ, երբ ժողովրդավ արդեն մարդիկ ընկալում են, որ մենք տարբեր ազգերից կազմված հանրություն ենք, որ այս հանրությունում կան տարբեր արժեքներ ունեցող մարդիկ, այդ թվում, գիտեք, այսօրվա երիտասարդ ծերունը, որին ես պատիվ եմ ունեցել Վրաստանի երիտասարդության ներկայացնել մակում, այդ ծերունը շատ ազատ է Վրաստանում եւ իր ցանկությունները, իր մտածումները, իր պատկերացումները ունի։ Մարդիկ արդեն տեսնում են, որ չեն կարող, ուրեմն, ստիպել այդ երիտասարդներին, որ լինեն մի նման կամ ինչ-որ մոդելի նման, եւ բոլորը տարբեր են, հաշվի առնելով դա, հանրությունը դառնում է ավելի բաց։ Բացի դրանից, Վրաստանում 90-ականներից հետո նաեւ ավելացել է տարբեր էթնիկ խմբեր, խոսքին կան Աֆրիկայից բնակչություն, այստեղ ուսում անցնող կամ նույնիսկ բնակվող արդեն կան հնդիկներ, խոսքին, եւ ուրիշ ազգերի ներկայացուցիչներ, եւ այդ գործընթացը նաեւ օգնում է նրան, որ հանրությունը դառնա այլ ավելի, ուրեմն, ընդունող, տոլերանտ եւ կամաց-կամաց ճիշտ ուղղությամբ շարժվում, բայց միևնույն ժամանակ, ինչպես նշեցի, եթե չլինի հասարակական կառույցներ, եթե չլինի ԶԼՄ, որը ուրեմն պրոպագանդայի փոխարեն տանում է ժողովրդավարության այդ կոնտեքստը, եթե Վրաստանում կրոնական համակարգը այսօրվա չզիսպվի, որովհետև գլխավոր ոչ հանդուրժողը հենց եկեղեցին է, որը նացիոնալիզմի եւ կրոնական, ուրեմն, այդ չհանդուրժողության, ոչ հանդուրժողության, կարելի ասել, էլեմենտներ ունի, եթե դա չզսպվի ժողովրդավար մեխանիզմներով պետության, ապա այո, մենք Վրաստանում կարող ենք ունենալ այլ ավելի լուրջ խնդիրներ, իսկ խնդիրներ կան փոքրամասնությունների ուղղությամբ, այլ ավելի լուրջ խնդիրներ, եւ ընդհանուր առմամբ պետք է հիշել, որ փոքրամասնությունների իրավունքները պաշտպանված են ժողովրդավարությունը։ Ավտորիտար համակարգում փոքրամասնությունները չեն պաշտպանված։ Չգիտեմ, դրա վառ օրինակը նույն Գերմանիան էր, որտեղ ավտորիտարիզմը կապված էր հենց էթնիկ ինչ-որ կոնկրետ խմբերի եւ ոչ միայն էթնիկ, այլ թվում հաշվանդամություն ունեցող մարդկանց, խոսքին տարբեր խմբերի դեմ քարոզի։ Եվ բնակչությունը հասկանում է, որ այսօր կա թեմաներ, որի մասին իշխանություն խոսել է, կարա իշխանություններին նպաստի, իրանք փորձում են, նույնիսկ օրենք են հիմա մցրել LGBT պրոպագանդայի դեմ, եւ փորձում է իշխանությունը այդ թեմանել օգտագործի իրանի օգուտ, բայց բնակչությունը, այդ թվում ընդդիմությունը, շատ լավ ընկալում է, որ չպետք է գնա այդ ուղղությամբ եւ մտնի, ուրեմն, իշխանությունների հետ քննարկման։ Մեր համար գլխավոր հարցը այն է, որ Վրաստանը լինի ժողովրդավարություն, ինչ այս իշխանությունների իրավիճակում, ուրեմն, անհնար է, եւ հենց Վրաստանը լինի ժողովրդավարություն եւ գնա դեպի Եվրոմիություն, ապա բոլոր խմբերի, բոլոր տիպի խմբերի հանրությունում եւ բոլոր փոքրամասնությունների իրավունքները կլինեն պաշտպանված, եւ դա շատ կարեւոր հենց ժողովրդավարության էլեմենտն է, բայց պետք է հասկանալ, որ դա որևէ խնդիր չի ստեղծում վրացական հանրությանը, որը ուրեմն կոնսերվատիվ է նաև այն առումով, որ ունի իր, ինչպես նաև հայկական հանրությունը, ունի իր պատկերացումները, արժեքային համակարգը, մոտեցումները, եւ այսօրվա իշխանությունները ցավոք կեղծ նարատիվներով փորձում են ապացուցել, որ իբրև Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում այդ, ուրեմն, արժեքային համակարգները չկան, ինչը այդպես չի, ուղղակի այնտեղ պաշտպանված է նաև բոլոր ուրիշների մոտեցումները եւ կարծիքները, բայց ընդհանուր առմամբ հերիքա, որ մարդ գնա այդ Եվրոպա, եւ դա շատ լավ մասը Վրաստանի հանրության, որ շատերը Վրաստանից եղել են առանց վիզայի Եվրոմիություն եւ տեսել են իրանց աչքերով, որ այնտեղ արժեքային համակարգը, խոսքին չգիտեմ, ընտանիքի կարեւորությունը կամ կրոնական շատ տեղերում կամ մշակույթի եւ այլն շատ
բարձր մակարդակով հանրությունը ընկալում է եւ պաշտպանված է եւ այդ ռոպագանդան դրա համար էլ շատ ավելի քիչ է աշխատում եւ ես հուսով եմ որ Հայաստանի պարագայում էլ շատ շուտ տեղի կունենա վիզային ռեժիմի ուրեմն փոփոխությունը եւ ազատ համակարգ կլինի վիզայի որ Հայաստանի քաղաքացիներն էլ առանց որևէ խնդիր կարողանան գնալ Եվրոմիությունը իրանց աչքերով տեսնելով դեռ չի եղել եւ չտեսել նրա համար որ չաշխատի հենց ռուսական քարոզը որը շատ դեպքերում մենք գիտենք որ նաեւ եկեղեցին է փորձում ծավալել ցավոք եւ եւս մեկ քարծ Գեորգի լսողներից արդյոք հայերենը Վրաստանում ընդունվել է որպես պետական փոքրամասնության լեզու Մենք Վրաստանում չունենք պետական փոքրամասնության լեզու, ընդհանրապես Վրաստանում մենք ունենք վրացականը ինչպես պետական լեզու եւ աբխազականը Աբխազիայի ավտոնոմ հանրապետությունում ինչպես երկրորդ պետական լեզու։ Դրա պատճառը շատ պարզ է։ Աբխազականը որևէ ուրիշ պետությունում չի կարող լինել պետական լեզու, որովհետեւ աբխազները ապրում են միայն Վրաստանի տարածքում։ Նույն օսերի դեպքում խոսքին ինչու չկա, որովհետև կա հյուսիսային օսիա պետություն, որը Ռուսաստանի կազմում է, որը կարա մի օր էլ չլինի Ռուսաստանի կազմում, որը ունի իր մայրաքաղաքը, իր լեզուն եւ կարա այդտեղ ուրեմն զբաղվի դրանով, նույնը հայերենը եւ ադրբեջաներենը խոսքին պետական լեզուների մակարդակ չկա, որովհետև կա Հայաստան, կա Ադրբեջան եւ այդտեղ պետական մակարդակի վրա։ Ինչը միևնույն ժամանակ չի նշանակում, որ որևէ մեկը սահմանափակված է լեզուն օգտագործելու մեջ այդ թվում նշեմ որ չնայած նա որ Վրաստանի օրենսդրությունում այսպիսի ուրեմն բան չկա հստակ նշված կնշված է որ բոլոր պետական ուրեմն փաստաթղթերը եւ այլը պետք է լինի պետական լեզվով վրացերենով չնայած դրա Վրաստանի պետությունը ընկալում է որ խորհրդային միության պատճառով Վրաստանում մենք ունենք իրավիճակ, երբ մեր քաղաքացի հայերը, մեր քաղաքացի ադրբեջանցիք եւ ուրիշ էթնիկ ցակումի օսերը խոսքին այդ տվում եւ ուրիշ խմբերը չեն տիրապետում վրացերեն լեզուն եւ այդ իսկ պատճառով դուք եթե գնաք խոսքին Սամսխե ջավախքի տարածաշրջան կտեսնեք, որ շատերը օգտագործում են հայերենը, այդ թվում պետական կառույցներում քանի չի լինի որ դուք հայերեն ինչ որ բան այդտեղ տեղի քաղաքացիները գրեն ներկայացնեն եւ այլն ուսումի առումով խնդիր չկա այստեղ խնդիր կա ցանկության կոնտեքստում եւ ընդհանուր առմամբ կարելի ասել որ չնայած նրա որ պետական մակարդակ կամ նույնիսկ տարածաշրջային որևէ ճանաչում չունի ուրիշ լեզուները բայց մենք ունենք ուրեմն նախարարություն, որը զբաղվում է նաև նրանով, որ փոքրամասնություններին ապահովի հնարավորություններով եւ հնարավորությունների մի մասը այն է, որ խոսքին էթնիկ հայ կամ ադրբեջանցին կամ ոսը կարա հանձնի իր սեփական լեզվով ուրեմն քննությունները համալսարան խոսքին հայերեն Եվ հետո համալսարան գալիս է եւ այդտեղ կարա սովորի 1 տարի վրացերեն լեզուն եւ արդեն հետո դրանից հետո շարունակի վրացերեն ուսումը։ Իհարկե սա ժամանակավոր ձևաչափ է, որովհետեւ մենք ապագայում ուզում ենք եւ պետք է հասնենք նրան, որ Վրաստանի բոլոր քաղաքացիները տիրապետենք պետական լեզուն լավ եւ անհրաժեշտություն չլինի ուրիշ լեզուներով հանձնել քննությունները։ Բայց այս փուլում փաստորեն պետությունը իմ կարծիքով շատ կարևոր այդ ձևաչափն է կիրառում տալով էթնիկ փոքրամասնություններին հնարավորություն որ ուսումը ստանան բարձր ուրեմն բուհերում նույնիսկ այս ձևաչափով իրենց մայրենի լեզվով մայրենի լեզուն լեզվով հանձնելով եւ հետո վրացերենը սովորելով։ Շատ շնորհակալ եմ Գյուրգի ջան բոլոր պատասխանների համար։ Եղավ ես։ Ընկերներ, ձեր հարցերին պատասխանում է միջազգային հարաբերությունների փորձագետ Գյուրգի Թումասյանը։